Արմատներս Վանից են, մայրական պապս ծնվել է Վանի ջուլա մերիկի խալիլան գյուղում։ Մեկ տարեկան է եղել, երբ 1915 թվականին տեղի ունեցել ցեղասպանություն, ինչպես հայրը, մայրը, հայրական և մայրական արմատները, կողմերը սրի են մատնվել, բարեբախտաբար ողջ են մնացել պապիս հայրական տատը, պապը և հորեղբայրը, ովքեր էլ փրկելով պապիս տեղափոխվել են Բաղդադի հայկական գաղթականների համար նախատեսված ճամբարներ, որոշ ժամանակ ենտեղ բնակվելուց հետո 1960 թվականին տեղափոխվել են Արարատի մարզի Վեդի քաղաք, որից հետո տեղափոխվել են հիմնական բնակության Վեդի քաղաքի դաշտակար գյուղում։ Ցավոք այսօր պապս ողջ չէ, մեզ հետ չէ, սակայն մեծ հպարտություն է ինձ համար լինել Արևմտյան Հայաստանի ժառանգ և մեծ հպարտությամբ եմ կրում այդ անվանումը ամենը և հպարտանում եմ Մալխասյաններով, որովհետև ես իրենց ժառանգն եմ։ Ծնվել եմ Արարատի մարզի Արարատ քաղաքում, սովորել եմ այնտեղի այն ժամանակ թիվ 2 միջնակարգ դպրոցում, այժմ դպրոցը վերանվանվել է և կոչվում է Պարուշ Սևակի անվան դպրոց։ Ստացել եմ նաև իրավաբանի բարձրագույն կրթություն։ Այժմ ապրում եմ Վայոց ձորում, Վայոց ձորի Եղեգիս խոշորացված համայնքի արտաբույնք բնակավայրում։ Եվ աշխատում եմ Վայոց ձորի պետական քոլեջում, դասավանդում եմ իրավագիտություն։ Ունեմ 3 երեխաներ։ Ցավոք ավակ որդիս Նորայր Սողոմոնյանը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, պատերազմի առաջին օրը, թուրք ահաբեկչական խմբավորումների կողմից սանձազերծված Արցախում իրականացված պատերազմի առաջին զոհերից էր։ Եղել է խոցելի դիրքերից մեկում, որտեղից ճեղքն է եղել հիմնական։ Երբեք որդուս մասին անցյալով չեմ խոսում, որդիս կա և կապրի ինձ հետ այնքան ժամանակ, որքան ես ապրում եմ։ Որդուս անվան ունենք տուն թանգարան կառուցած իր ծննդավայրում, իր հայրական տամբակում։ Թանգարանի կառուցման նպատակը կայանում էր նրանում, որ թեպետ շատ կարճ կյանքի այդ ժամանակահատվածում ընդամենը 20 գարուններ ապրած երիտասարդը ինձ շատ մեծ ժառանգություն է թողել։ Որդիս նկարիչ էր, նաև երաժիշտ, և այսօր այդ տուն թանգարանում գտնվում են իրենից ինձ մնացած մասունքները։ Մասունքները նկարների տեսքով են, ունի մոտ 80 նկարներ, որոնք այսօր տեղ են գտել թանգարանում, և նաև այն երաժշտական գործիքներն են ի պահ դրվել այնտեղ, որոնցով նվագել է որդիս։ Արևմտյան Հայաստանի կառավարության հետ կապս եղավ որդուս, կրտսեր որդուս Տարոն Սողոմոնյանի առաջարկությամբ, երբ առաջարկեց սույն թվականի հուլիսի 1-ին Նորայրի ծննդյան օրվա արդիվ կազմակերպած միջոցառմանը, հրավիրեցինք Արևմտյան Հայաստանի կառավարության անձնակազմին, իդեմս վարչապետ տիկին Սեդամելիքյանին, և այդ օրը Արևմտյան Հայաստանի օրներքի ներքո Հայաստանի Հանրապետության պետական դրոշի կողքին վեր խոյացավ նաև Արևմտյան Հայաստանի դրոշը, որի համար իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Արևմտյան Հայաստանի կառավարությանը, դա մեծ պատասխանատվություն է ինձ համար, դրանք պարզապես բարեր չեն և
պարզապես դրոշ չէ վեր խոյանում, ծածանվում այսօր, իրապես դա մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Եվ ես լինելով որպես մարդ և առաջին հերթին զոհված հերոսի մայր, պարտ կսեմ համարում, շարունակել որդուս կիսատ գործերը և նաև իմ մասնագիտության շնորհիվ, օգտագործելով նաև իմ մասնագիտությունը լինել հայրենիքիս կողքին, աջակցել հզորանալ Արևմտյան Հայաստանին, աջակցել հզորանալ հայրենիքս։ Եթե մեր տղաները այդքան երիտասարդ տարիքում գիտակցված իրենց կյանքը զոհեցին, հայրենիքի սահմանները ամուր և անառիկ պահելու համար, մենք ողջերս պետք է գիտակցենք, որ մեր ուսերին ունենք դրված շատ մեծ բեռ և պարտականություն շարունակել իրականացնել մեր տղաների գործը։